Արմենիան Հայաստանի պետական հեռուստական երթական թողարկումն է Փարև ծզին։ Արցախ ունի ապագա, հունքն կզում հանդիպում։ Օրվա թեման Գրիգոր Ամիրզյանին հետ։ Հայաստանը հնագույն քաղաքագրթություններում ֆորումը։ Միեդ առաջնական վճռեգայացուցիչ ակտիվ զինված հագամարտության ժամանակ սպանված զինվորին քորցով։ Ինչու Արցախի ղեկավարությունը չեղարկեց Արցախին լուծարման չարապաստի հրամանակ 3 մեկնաբանեն փորձակետները։ Փակու էթնիկ հրաձակներ ենթարկված հայի մասին պատմող ավերագրական ֆիլմն ընդգրկված է Օսկարին շորթ լիստը։ Աջակցին Կարամիձյան Հայաստանին հեռուստագանը։ Դեկտեմբեր 23-ին տեղի ունեցած Արցախի ու ապագա ամունքն կզում հանդիպումը, որը կազմակերպած են Արևմտյան Հայաստանի կառավարությունը, Արցախի բրգության շարժումը եւ Շուշին հայրենակցագամիությունը։ Հանդիպման մասնակցած են Արցախի բնիկները։ Հանդիպան ընթացքը ելույթ ունեցան Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան, Շուշի հայրենակցագամիություն շարժման նախագահ Աշոտ Հարությունյան եւ այլք։ Նախագահ Աբրահամյան խոսեց Արցախցիների բողոքներուն հիմա վրա փակ իշխանությունների դեմ գազնված հարցադիմումներում ներգրավվածման եւ մարդրավունքների եվրոպական թաթարն ընթացող գործընթացի մանրամասներում ասին եւ հայտնեց, որ արդյունաթավիճերները սկսած են 2023 թվական դեկտեմբերի 19-ին։ Հանդիպման ընթացքին քննարկվեցան Արցախի փախստականներին հուզող հարցերը, թեմայի շրջանակները, որոնց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրահամյան պատասխանեց հստակ փաստարկներով։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ քումարման երես փոխան Գրիգոր Ամիրզյանի միկրոբլոգը հանդարտացած է Արցախին լուծարում չեղարկած նախագծին։ Գրիգոր Ամիրզյանի միկրոբլոգը նաև գահայտնել, որ Երևան Շահումյանին հրապարակը գտնեն Արցախեն բռնի տեղահանված մեր հայրենակիցներուն գրպակները, որոնք առաջարկեն ավանդական խոհանոց եւ արհեստներ։ Գրիգոր Ամիրզյանի միկրոբլոգը հրապարակած է նաև տեսանյութ, որտեղ վերուցած է վերջին շաբաթ վերադարձությունները։ Տեսանյութ թարգա եւ Վեստինամենիա TV-ի YouTube անեջը։ Արցախ հայկական պատմամշակութային ժառանգության ու շարժաններու միտումնավոր ոչնչացման եւ ինքնությունը փոխելու քաղաքականությունը Թերյան ներգրավվել է Արևելյան Հայաստանի արտաքին գործերու փոխնախարար Վահե Քևորքյանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարության փոխանցումը Քևորքյան դեկտեմբեր 21-ին Թերյան մասնակցած է հնագույն քաղաքագրթությունների ֆորումի 7-րդ նախարարական հանդիպմանը։ 2017 թվական ապրիլը Աթենք տեղ ունեցավ հնագույն քաղաքագրթությունների առաջին ֆորումը նախարարական համաժողովը, որոնք մասնակցեցին 10 երկրներ՝ Հունաստան, Չինաստան, Եգիպտոս, Բոլիվիա, Հնդկաստան, Իրաք, Իրան, Իտալիա, Մեքսիկա եւ Պերու։ Ֆորումի մասնակցող 10 երկրները ներգրավեցին հիմնական հնագույն քաղաքագրթությունները՝ եգիպտական, հռոմեական, պարտական, չինական, հունական, մայաներու, ինգերու, ազտեկներու, միջագետքին եւ ինդուսին հովիտին քաղաքագրթությունները։ Հարաջին ֆորումը գազմակերպված է Հունաստանի արտաքին գործերի նախարար Նիկոս Կոտիզասի նախաձեռնությամբ եւ Չինացի գործընկեր Վանյի աջակցությամբ։ Ինչպես նշել է նախարարը, պատմական մեծ մշակույթ ունեցող պետությունների հանդիպումն այսօր ազդիական է եւ կազմել մարդկության վրա հանդիսանալով փափուկ եւ տեսական ուժի ձևը։ Հայաստանի հնագույն քաղաքագրթությունների ֆորումի լիերավդ անդամ է դարձել 2018 թվական հուլիսը։ Իրենց համաձայնությունը տված են ֆորումին անդամ 8 երկրներ։ Կրնանք ափսոսավոր Արևմտյան Հայաստանը, որպես աշխարհի հնագույն քաղաքագործությունների մեկը, դեռ չի մասնակցել միջազգային ասպորումը։ Մարդրավունքների եվրոպական թաթան դեկտեմբերի 19-ին առաջինական վճռեգայացուցիչ զինված հակամարտության ժամանակ սպանված զինծառայողներուն քորձով, մեկնաբանելով իր քանգադին հիմա վրա Չինարին գյուղին սահմանային թիրքերը մարտական ներթաբայության մեջ գտնվող զինվորների սպանության գործով։ Միեդին գայացուցած վճռը փաստաբան Արաղազարյան Արսուլես նշած է, որ սովորաբար եվրոպական թաթանը գմերժ է նման քանգատները։ Թաթանը գործում սահմանած է, որ զինված հակամարտության ակտիվ փուլը մարդրավունքների եվրոպական համացանակից չի գործեր։ Փաստաբանած դեպքը արձանագրուկը համար է անորով, որ հայ զինվորները եղած են մարտական հերթապահության մեջ թիրքերը, սակայն տվյալ բան եւ ադրբեջանցի զինծառայողին ասնելով հակական թիրքերուն թիգունք հանգարցակի հարցակվելու սպաները անօկազան են եղած։ Մեր զինվորները զբաղված են գենցաղային հարցերով, հետեւաբար թիգունքեն անսպասելի հարվածելու պահին բացակայած է անոնց կյանքին զրկելու անոնց նկատմամբ մահաբերուշ կիրառելու ռազմական անհրաժեշտությունը։ Ընդդեմ Փակվյանաբեթյան գահացված ուժերով Միեդան ընդունած է հայկական կողմի ներգրավված որակացը եւ միաժամանակ Ադրբեջանի ներգրավածը։ Ադրբեջանը եվրոպական թաթարին հայտնել էր, թե իբրև հայկական զինված ուժեր էին հարձակված ադրբեջանական թիրքերուն վրա, որ ժամանակալի փրփսել զոհված ադրբեջանցին ծառայողը եւ հայկական ստորաբաժանումները անորդին իր հետ փոխադրած են Հայաստանին տարածք։ Միեդը կյանքին իրավունքին խախտումը սահմանած է երկու հիմքերով՝ կյանքենան իրավաչափ գրկելու եւ անհրաժեշտ հետաքննություն չկատարելու հիմքերով, լեզնաշ Շավարժ Մելիքյանի մասով կանգատը մերժած է ելնելով անկե, որ նա կյանքին զրկված էր մարտական ակտիվ գործողության ընթացքը, որը պարագան եվրոպական համացանակի կիրառելի չէ։
Սանվեշ Հարամանյանի խորհրդական Վլադիմիր Գրիգորյան ուշագրավ հայտարարություն է իրեր նշելով, որ Արցախ լուծելու մասին հրամանակին այլևս գոյություն չունի։ Ավելի ուշ արդեն Արցախի տեղեկատվական շտաբի հաղորդագրություն տարածեց, տեղեկացնելով, որ Սանվեշ Հարամանյան հանդիպած է պետականային մարմինների ղեկավարներու հետ, ովքեր կշարունակեն պաշտոնավարել հասարակական հիմունքներով։ Հանդիպան ժամանակ Շարամյանը հայտարարելով վերջին շրջանը լայն քննարկումը ստացած է սեպտեմբերի 26-ին հրամանակին ընդգծած է, որ Արցախի Հանրապետության իրավական թաշտը գոյություն չունի փաստաթուղթ, որով գնահատեսվի լուծել պետական ինստիտուտները։ Ավելի վաղ Արցախի մարդահամուկների պաշտպան Քիղամ Ստեփանյանը հայտարարած, թե Արցախ լուծելու մասին Սամվել Շարամյանի հրամանագիրը հակասահմանադրական ճանաչելու և անչեղարկելու շուրջ այս պահին քննարկումներ կընթանան, բայց թե ինչ ճանապարհով կնախաձեռնի այդ գործընթացը դեռևս հստակ չէ։ 68.08 Ռուսկով կասագես Ստանիսլավ Տարասովն նստավ, որ սա բավականին անակնկալ հայտարարություն էր, որը խորնուստ մասիրման և վերլուծության կարիք ունե, թե որ ադրբեջանական մամուլը եղած է լուրային մասին, որ Շահամյանի հրամանագիրը կառավարության անդամները հակասահմանադրական կորակեն։ Փաստորեն այդ լուրը հավաստիեր քննարկում եղած է և նման որոշում կայացվել է, նկատեց նա։ Սակայն տարածվելու խոսքով առաջին հայացքին կարելի է ենթադրել, որ սա կարելի չարգելու համարային հրամանագիրը, որը կանգնեցուց փակվի սեպտեմբերյան օպերացիան, որը երկ Ղարաբաղը հայերը լքեցին Լեռնային Ղարաբաղը, այսինքն ցույց կտրվի, որ այդ ստորագրած է ճշմարիտ ելքում։ Վելուցաբանի կարծիքով սա առաջին հերթին կարելի Արցախի կառավարության աշխատանք Հայաստանի Հանրապետության այսուհետ ևս իրականացնելու, ինչպես նաև Ղարաբաղը հայերու և իրավունքներու հարցը բարձրացնելու հնարավորություն ունենալու նպատակով։ Ռեժիսորները Բեն Պրաուդֆուտի և Քրիս Բաուերսի վերնորոգման վերջին խանութը գարժամետրաժ վավերագրական ֆիլմը հայտնված Ամերիկյան կինոակադեմիայի 96-րդ Օսկար մրցանակաշխության շորտլիստը ընտրված 15 ֆիլմերու հետ միասին։ Ֆիլմին առանց քննած է հայ գերբար, ֆիլմը կպատմի չորս նվիրյալ արհեստավորներու մասին, որոնք լավ վիճակում կպահպանեն ավելի քան 80,000 ուսանողական երաշտական գործիքներ Լոս Անջելես քաղաքը։ Անոնց գլխավոր մենեջերը Սթիվ Բաղրամյանն է, որ 1980-ականներում փակուի ընթարկված է էթնիկ հալածանքներով։ Ֆիլմը լավագույն գաճամետաժ վավերագրական ֆիլմ ամանագրական շորթլիստը հայտնված ընդրվելով ասամանագրակ հայաճատրված 114 ֆիլմերը։ Վերանորոգման վերջին խաղում հասանելի առցանց Լոս Անջելես Թայմսին YouTube-յան ալիքը։ Արևմտյան Հայաստանի հեռուստականը հավատարիմն առավի սկզբունքներին և հեռուստատիտողը կշարունակեր անխափան անաշխատանքը նոր մոդելցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստականը ինքնագովազդով չի զբաղվեր, անոր միջոցով կհեռարձակվին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությանը, ներկային և ապագան վերաբերող քաղաքական և այլ ենթադեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ և հասանելի գեպով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ 5 կառավարության ազգային ժողովի և մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ հեռուստականի հնարավորությունն ալ ավելի կընդլայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Լրու ավարտին կուն կտրիկ Սասուն երգը Ռուբեն Սասունցուն կատարմամբ, մացեք բարյավ։